Որքան զեր լեականդիներ եթերում հիշատին է այսօր իմ հյուրն է Հայաստանի դեմոկրատական քաղաքացիական նախագահ, միաժին հասարակական քաղաքական շարժման համահիմնադիր Արամ Սաքսյանը։ Պարս Սաքսյան, ծեր շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարս Սաքսյան, մեր զրույցը ցույց տվեք սկսենք ազգային ժողովի տեղը ունեցած վերջին լսումներից որտեղ որին մասնակցել եք նաև դուք եւ ելույթ եք ունեցել խոսքը վերաբերվում է Հայաստանի խմբակցով հրավիրած լսուներին, որտեղ քննարկվեց այսպես կոչված саհմանազատման, սահմանագծման կարոնակարգը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ արդեն ստորագրված, որը որոշակի արդեն ճանաչ parlance-ից հետո սահմանադրական դատարան, ազգային ժողով եւ Բոլորին վերջելս էլ նաև ազգային ժողովում ուրեմն դրական կարծիքի է արժանացավ իշխող խմբակցական կողմից։ Ձեր ելույթում մի հետարձի բան նկատեցի ես, հստակության դուք առաջարկում եք վերջնականապես համոզվել, որ այս մարտը խոսքը հայաստանի վարչապետի մասին է, որ այս մարտն այսպեսին է, այսինքն իշխարած քաղաքացիությամբ հայաստանի նոր հայաստանի concept-ի իր պատկերացումներով եւ իրական հայաստան իրական ներողություն իրական, իրական հայաստանի իր concept-ով եւ այլն սա է እንդունենք որ սա է եւ պայքար սկսվի քաղաքական այս երեւույթի դեպքում դուք կոչ եք անում միասնական պայքարի դուք կոչ եք անում բոլոր քաղաքական ուժերի նստեության համախմբել եւ այդ կեր փորձել դիմադրել կամ առաջը փակել այս խայտրը գործընթացի, որը տանում է աշճանավար թե հայաստանի տարածքի ուրեմն օտարումների եւ իհարկե ամնացավալին արցախի հար씨 վերջնականապես արդեն փաստագրավորված փակմանը։ Ըստեյության, ինչպես է սիրում այդ պարոնը ասելանդատը ըստեյության։ Իրավիճակ այնպեսին է, որ այդ իրականում այլևս քննարկել դրանց գործողությունները, քայլերը, չգիտեմ, ասել, որ այ ինչ պատpan եք անում եւ այլ նրանք էլ ասեն դուք էս չեք հասկանում կամ չի եւ այլ ձեւով։ Արդեն դարձել է անիմաստ եւ մեր ժողովրդը դրամասին ունտա դասմաս։ Բայց լավ, համոզվել ենք, որ այս մարտիկ այս պիսին է եւ այդ քաղաքականությունը բարում են։ Դուք ի՞նչ եք առաջարկում։ Երկու բան կա այստեղ առաջարկել։ Մենք նայնը որ մենք դրա համար կրկնեմ այն ինչ որ ես ասել եմ ելույթում որ գաղափարը 1 է լինելու այդ պայքարի քաղաքական պայքարի հերάσել այս իշխանություն որովհետև մենք նրա գործնությունը չենք ընդունում նրա քաղաքականությունը եւ համարում ենք որ դա իրականում մեր պետական ազգային շահերին դեմ է այլ նորից համոզել բացատրել եւ այլն նույնպես անիմաստ է դա փաստ է Եմ ուրեմն որբեզի դրանից ազատվենք անհրաժեշտ է համապատասխան միաստություն։ Այդ միաստությունը ժողովը ցույց է տվել։ Ինքը ինքը երկել է եւ առաջին շարժման եւ երկրորդ շարժման եւ սրբազան շարժման կոչով եկել է։ Այլ բանը թե ինչ են առաջարկել ուրեմն այդ առաջնորդները այդ ժողովին ինչ անել։ Հիմա կարծեք թե առանձին-առանձին ինչ-որ բան ստացվում է, բայց անրաժեշտ է որպեսզի լինի քաղաքական ուժերի եւ հասարակության միastությունը։ Ահա։ Այսինքն եթե ավելի ճարձ ասեմ, մի ասեմ ձեզ հետեւալը, ժորթը պետք է տեսնին ով է փոխարինելուそれց։ Այդ պարագայում որևէ մի քաղաքական ուժ պիտի չվերցնի իր վրա այդպիսի լազուրություն ասելու միայն եսը։ Ոչ մի անձ, հารավել եւս, չպետք է այդպիսի հայտարարությամբ անդես դա։ Սա շատ կարեւոր հանգամանք է որովհետեւ այսօրվա դրությամբ իհքան էլ ժողովրդի մեջ կա այդ դրամադրությունը։ Դե ասեք ով է լիդերը, ով է ապագա վարչապետը եւ այլ եւ այլեն, մենք նրան հավատալով գնանք։ Դա այդպես չի։ Իրականում հենց որ դու մեկ անուն տվեցիք, այն տարբեր տեղերից, այդ մարթոն փորձելու են վարկաբեկեն տարբեր ձևերով, նայեւ ասեն որ քեսը է, այդ մենք չենք ուզում եւ այլն։ Այդպիսի իրավիճակ արդեն ձևավորվել է։ Եկավ իհարկե, այսինքն դա հենց իշխանության ցանկությունն է որ։ Այո, իհարկե, իհարկե, որպեսզի ՀԴՆ-ը ու Մարդիկ սկսեն այլապես, այո, այդպեք, երկրորդը։ Անհրաժեշտ է որպեսզի ձևավորված լինի այն քաղաքական միավորը, որը կոչվում է կառավարություն, որը հանդես է գալու իր ծրագրով այ եկել ենք մենք այնպես մի իրավիճակի, երբ որ անհրաժեշտ է ունենալ սեփական ծրագիրը, թե որն է ապագա Հայաստանի ծրագիրը տեսլականը։ Իսկ այն հիմա, ասեք, սա ասում է, էս էսն ասում է, որ Իրան-Հայաստան, Իրան-Հայաստան իր պատկերացմամբ ցանկացած Հայաստան է։ Ցանկացած, այսինքն, վայ եթե մենք ինքը վարչապետ։ Այո, որտեղ որ ասենք մնացել է Երևանը, Այդքանը իրական Հայաստանն է, դե երբ բարի չեք ուզում, այսօր, այսօր սա է, ոնց որ ասում են դրան այդ թիմակիցները։ Ուրեմն բարձ է, չէ՞, որ այդպիսի իշխանությանը չի կարելի որևէ ապագա որոշել։ Առավել ևս որ, առավ որ ժողովրդի մի հատվածը ցավոք սրտի, անկալել է հետեւյալը, այսօր ինք դրանը լա դրան թեստամին կանգնածի, դե ի՞նչ յանդամ է թե այնտեղ որտեղ է կանգնած, այս ինքս չի դարձում դա, այս այսպիսի անտարբերություն։ Իմիջայլոց դա բացատրում են նաև այն ինչ որ եղավ 1915 թվականին։ Ցեղասպանությունը ինչպես ձևավորվեց։ Այդ տեսակետից ես անդրադառնում շատերին, բոլորին դալիս, ընդերծեն, են բخور դալիս մեկ անգամ եւս ընդհերցեն ուրեմն Ամերիկայի դեսպանի Մորգենթաուի գիրքը, որը ուղակի ուղակի ամեն ինչ է ներկայացնում, թե Բոլոր իր ներկութներով թե ինչ է կատարվել այդ ժամանակ, ով ինչ դերակատարություն ունեցել եւ ալ։ Հավատացնում եմ կալկա է։ Այսօր էլ կարող է այդպեսի բան ուրեմն այստեղ կրկնվի, եթե հայ ժողովուրդը չհասկանա, որ իր ճակատագիրը ինքը պետք է դնորինի։ Ինքը չի ընդունում։ Դեսեք անընդադատ այդ խոսակցությունը կան բայց ամերիկան խիչար, ես ռուսաստանը խիսենց արած, ես ինչ է այնպես արած եւ այլ եւ այլն։ Այսինքն ի՞նչ իրաբրայից ուզում են գցել այդ պատասխանատվությունը։ Թե իբր նրանք չեն արել։ Հիմա վերադառնալով մեր միասնության գաղափարին, ես ասում եմ որ դա պետք է, ինչի են մենք, մենք, մենք մեր քաղցրանուն դրել միասին։ Ես հրանտը վագրացյան իրար այդ այս հիմնադիրներն են այս կազմակերպության եւ մենք իրականում շատ լուրջ քննարկել ենք այս գաղափարը, թե ինչու միասին Մենք չենք ասում ի դեպ ասած որ միասին դա նշանակում է բոլորը հրաժարվում են իրենց գաղափարական ծրագրերից բոլոր մնացած ոչ այսօրվա դրությամբ կա մեկ նպատակ այս իշխանությունից ազատվել եւ ոչ որքի չպտի մտածի նրա մասին թե վաղ է ինքը կլինի այդ կառավարությունն թե չի լինի ինքը կլինի այսիչ իշխանության մակարդակում ինչ որ ձեր կունենա Պետք է չի, եթե նա սկսի դրա մասին մտածել, պայքար չի կարող ձևավորվել։ Խաղաղական պայքարի գաղափարը այսօր մեկն է, այս իշխանությունից ազատվելը, որից իհարկե նախապատրաստված թե ինչպեսի առաջիկայում հենց իչոր եղավ, եթե թե իշխանափոխություն լինի, ապա ո՞նց էս դուք շարունակելու կառավարել։ Այո, այդ պարագայում է, որ միասին շարժման գաղափարը դա է, ասում ենք, մենք <Vis> ձևավորենք կոնկրետ արդեն այն կառավարության ցերային կառավարության կազմը որը ծրագրով է հանդես գալու պարտադիր չի որ դուք են մարդքած այսինչը լինելու է արտաքին գործերի նախարարը սա պաշտպան պետք չի անվանումներ անուններ տալ անհրաժեշտ է որ դա ձևավորված լինի Եթե ցերագիրը ներկայացվի ժողովիք, կառավարություն, կամ ասում եք ժամանակավոր կառավարություն, անցումային կառավարություն կամ չի դա մինչ առնում է, բայց եթե մարդկանց առումներ չկան, ինչպես պատկերացնել այդ կառավարությունը։ Սրբազան շարժման ժամանակ եղավ այդ 4% ու վարչապետ ընտրեցին, չէ՞ սրբազան։ Այո, այո, չէ, վարչապետը դեռ ունի իր 1 անձը։ Այո, 1 անձա։ Վարչապետի տեխնացը իրեն առաջադրեցին հրաπαրակում տասնյակ հազարավոր ժողովրդ հավաքված։ Բայց գործը առած չգնաց դարձալ այդ կառավարություն զևավորելու, ձեր ասած, կառավարություն զևավորելու կես ճանապարհին մնացին կամ ընդհանրապես ձեռնամուխ չերան։ Դարան ադրեսյան, տեսեք, ես իմ առաջարկը ես հասկանում եմ այդ ամբողջը։ Խոսքը նրա մասին է, որ դա մի մի կոմպոնենտ չի, հա։ Այդա դա իրականում մի քանի հարցերի միասնություն է։ Այսինքն, մեկը դա իսկապես պետք է լինի այդ կառավարության գազը։ Իդե, պետք չի սևեռվել թե ով է լինելու վարչապետը, որովհետև այդ երբ որ դեպով կձևավորվի կառավարություն իր ձྲագրով, այ այդ ժամանակ արդեն ամեն մեկը կորոշի, ոչ թե ամեն մեկը։ Կորոշվի թե օրինակ Անդրեասյանը շատ լավ կարող է լինել այսինչ նախարար, որովհետև ինքը այդ դրա պատրաստ է։ Pogosyanes ains Petrosyanin heto et bolore irar et miasin k'voroshen te ov e hamakarkelu irents gorstnenutyuna aysik en ov e linelu ait varchapet e vor e hamakarkelu et khagakakan ais pai khagakakan urevan ait sharjum e yev nra konkret gortsadir marmni gorstnenutyuna yete ais pisin motetsume ay depkgum iskapes karogh e yurakanut kezevavorvi Եթե ես որ ասում եմ պետք է անունները տալ, որովհետև հաշվի եմ առնում այն, որ ធիրախավորվելու են այդ մարդիկ, բայց եթե նրանք պատրաստ են նաև ធիրախավորված ծային այդպես շարունակել, այդ շարնակել, մեկ։ Երկրորդը՝ ի՞նչ է նշանակում քաղաքական պայքար։ Քաղաքական պայքարը նշանակում է, որ դուք ժողովրդի այդ միասին իրականացնում եք այն, ինչ որ դուք որոշել եք, այսինքն դուք գալիս եք հերացնելու այս իշխանությունը խաղաղ պայմաններով։ Խաղաղ, այունակ, tesek Այսօր վատ էր, չէ՞, արդեն մեզ համար, բայց ծիծաղելի է, հա։ Այսօր քարավարության նիստներ, տեսնենք այդ այդ շրջակայքում այլ գրասենյակը։ Ուրեմն ամբողջ քարավարության հատվածը շրջափակված էր ոստիկաններով։ 15 առնվազն 15 ավտոբուս կանգնած էր այդ տղաները ներսում կամ դրսում տրեվեին գալիս, ցողներեն ինձ ասելու, որևէտե իրեն գոծոր թե բարձում է որ այդքան մարդ անգոց մաթիկ է։ Նրանց վերելեին հիմա որ ես գալիս էի արդեն նրանք չկային, որտեղ կառավարությանը իստ ավարտվել։ Ինչից էին վախեցած։ Նիկոլն էլ քազարնում մանե գալիս, հա երևի հեծանիվ է քշում ոնտեղ։ Հիմա բայց ուրեմն վախը մեջները դրվածը։ Ուրեմն ի՞նչ է անրաժեշտ, որ պեսի ժողովուրդը հստակ հասկանալ։ Ինչ է անելու խաղաղ ճանապարով հերաշտելու այս իշխանության։ Այդպիսի դեպքեր ա པ་իսի 9-ին, այսի 26-ին, ունիսի 12-ին եւ այլ եւալեն։ Այստեղ է որ պետք է մտածված շատ էստա քաղաքական պայքարի ձևերը որոշվում։ Բայց ցանկ չեմ խորթանական անդիմություննա։ Նաեւ մեր մյուս ընդդիմադիր ուժերը, որոնք դեպքերի այս կամ այն առիթով ասենք սատարում են անդիմությանը խորթանական իրենց կազմակերպած շարժումներով եւ այլ միյուրիշ կերպ ասեմ կողքին են, նզ միասին են, մի են։ Չեն ուշանում արդյոք։ Հիմա դուք մի ճանապար եք ուշում, որը բավականին ժամանակատար է։ Պատկերացնում եմ ես նորից մի նոր շարժում ձևավորել կամ Չի, չի համ նոր շարժում։ Ինչու՞։ Քա ուրեմն serializer-ի շարժումը պետք է ձևավորի այլ համապատասխան այդ կոմպոնենտները ընտունելի <small> <small> լինի բոլոր այն ուժերի համար որոնք կա կան իդեպ ասած գիտեք ինչ դա այդպես չէ էլի որ 17 37 գուսակցուն հազարական ղազբանգերություն բոլորը մի ցեղանի շուրջ դեստ է էդ էդ դա անիմաստ է դարձտում ամեն ինչ այլ բան է երբ որ կա համապատասխան նո լավագույնը 7-ից 9 կարուստներ որոնք որ իսկապես կարող են այդ գաղափարը իրականացնել բայց բոլոր նրանք ովքեր ցանկություն ունեն այդ շarjվանը մաստանքից լինեն ու ակտիվացու լինեն ներկայացնելու իրենց առաջարկները այդա շատ կարևոր հանգամանք է այսինքն մարտը պտի իմանա որ իրեն իրեն հետ հաշվի են նստում ինքն էլ իր իր հնարավորություններով մաստանցում է այդ շarjվանը չփետ եթե կա քաղաքական տեսեք վեր ցավավոր դե եթե կա որևէ քաղաքական ուժ որը միայնակ կարող է այդ գործողությունը իրականացնել ապա դա ուրիշ բայց չկա այդպես Բոլորը համաձվել են որ իրենք էլ են համաձված որ չկա, բայց տեսեք ինչ են ասում։ Դե, բայց մենք այսքան բան ունենք, դուք այդքան բան չունեք, օրինակ դեմաս, մեծ է, ընդառապես։ Մենք ինչիպե՞ դնանք այս ինչի հետ միայն։ Եղբայր, եթե եթե կարող ես միայնակ այդ ամենը անես, գնա՛ր։ Բայց եթե դու միայնակ չես կարող անում, ուրեմն այն Ո՞նց է ժողովը تاسو։ Մական այսինչը, այո, դա էլ է, ժողացակը։ Այսինքն, եթե տենցա ուրեմն պետք է հասկանաս, որ ուզես, չուզես պետք է այդ գաղափարը իրականացնես։ Հետո կորոշենք, ով ավելին արեց, ով շատ արեց, ով պակաս արեց, իբան։ Հիմա նպատակը ո՞նն է ձեր։ Որ որովհետեւ պետք է կասեցնել այն գործընթացը, որը վերнима պետականության կօգտستين։ Իսա է գլխավորը, որ դուք բոլորս հասկանանք եթեvæլը, որ մեծ այսպեսի անգործությամբ հետո չեք կարողանալու արդարանակ, որ դա берում է պետո, պետականության կորստին։ Այսինքն հիմա մենք եթե ավելի կոնկրետացնենք մեր զրույցի իմաստը, ապա պետք է ասենք, թե ի՞նչ է անում Նիկոլ Փաշինյանը եւ իր այս ամբողջ խմբակը այս პარտերներում։ Ինքը կատարում է Ալիևի բոլոր պահանջները։ Հա։ mm -hmm. Դժվարությամբ 1 պեկ։ Օրինակ այդ Միջանցկի գաղափարում, ասենք մենք միջանցք չենք տալիս։ <thi> <s> <s> եթե մասին չենք խոսում։ Հա, բայց, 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 բայց իրենք ես դա արդեն մի քանի անգամ բացահայտել եմ, իրենք ցայն ծպտուն չենանում։ Այն ինչ որ իրենք ստորագրել են, ունիսի 3-ին 23 տվականի։ Որևէ մեկը դրա մասին ոչինչ բանալամասություններ չի իմացել։ Ինց հաջորդում է դա ընդամենը մեկ ամիս առաջ པարզել, որտեղից ինչպես թողնենք։ Ուրեմն, այդ կոմունիկացիաների իբր ապաշերջապակուի մասին է խոսքը։ Երկադգիցը, որը կառուցված էր սովետական դարերին Արաքս գետի ափով, դա մի չէ որ վերականգնի, դա բավական ժամանակ անցա է։ Այնտեղ դա գնում է մի կողմով դեպի Թիրան, մյուս կողմով դեպի Բաքու, եւ այլ մենք լավ հիշում ենք, որ անգամ 1988 թվականից սկսած Նախիջևանի տարածքով, երբոր գնացքը գնուվել Երևանից Բաքու, ինչ վիճակում էր այդտու բայց գնացքը։ Քարերով տալիս էին <laughs> e hacerlo, e. पեզ, եվ ալեն ջարտու խորտանում եւացել են։ Այո, Բաքուն էլ արարածապես, գիտեք, ինչ արեց երկաշարժի օրերին եւ այլ։ Լավ, այդ հըմիկոն դրած։ Իհարկե, հետեւալն է, ինչի ասում Ադրբեջանը բարձով։ Ադրբեջանն ասել շատ լավ։ Ես ինձ երկադգիցը բավարար չի, որտեղ ես ուզում եմ Նախիջևանի հետ ունենամ շատ ավելի հուսալի կապ։ Ինչու՞։ Սկսենք նրանից, հետո նոր կասեմ ինչ կապի մասին խոսքը։ Նախիջևանը դարձել է ռազմական բոլիգոն դախիջեվանում կտակված է իրենց 5-րդ բանակը։ Թուրքերը այնտեղ թուրքերը սահմանի կողքը դրել են Իգդիրի կողմից իրենց էքսպედիցիոն կորպուսը։ Այնտեղ ուրեմն Իկնաթիրներ են գալիս, որոնք արդեն ցանկացած Իկնաթիր ցանը Իկնաթիր կարող է այդ օտավական կան։ Այնտեղ բոլորը ուրեմն արդեն Թուրքիայի կողմից ամբողջովին ա, կարելի ասել կլանված է այդ ամբողջ տարածքը լիրանը ինձ աշխատում իմիջալոց։ Այսինքն այնտեղ լրիվ ուրիշ իրավիճակ է։ Ժողովրդի մի մասը հերացել է Ղրջեվանից, որովհետև այնտեղ աշխատանքը շատ քիչ է եղել այդ Փարագայում, հատկապես ղարսեն գնացել, իգդիրեն գնացել Թուրքիայ այն մյուս առանձնաներ։ Հիմա ուրեմնը կնշանակի, որ նրանք կարիք ունեն հաշվառնելով այդպիսի բանակի կուտակումը, այնտեղ կա, կարիք կա գազի, էլեկտրոէներգիայի եւ կապի անհրաժեշտություն։ Հիմա այ այդ դույն արցանագրությունում հետևալն է որ ադրբեջանը պահանջում է ամպայման պետք է լինի գազատար դեպի նախճեվան նրանցի կոմունիկացիան այդ այո այո բարձրագույն ծառայություններ եւ նաեւ մալուխային կապ հիմա դա берում են նրան իդեպ դա գախտի կապ է նա լինելու նաեւ բացի հեռախոսային կամ ինչիդ է ինտերնետային եւ այլն դա պետք է լինի նաեւ այլ ի՞նչ է լինելու արդյունքում դա հեղողենք լավ է ի՞թե բաթ արդյունքում ունենալու հետեւալը գազատարև պանջում է համապատասխան ինֆրաստրուկտուրայի օբյեկտների կառուցումը սպասարկում նույնը բարձրավող նույնը մալուխայինն ի՞նչ է լինել մեկ երկու ամիսը չի տեւի երբ որ այնտեղ կարող է ինչ-որ մի վթար լինի կամ չգիտեմ ինչ լինի ով է անելու դա էլ է հասկանալի ասես դուք հայաստան չես կարողանում իր սեփականության անվտանգության ապահովես ես հետո վերում եմ իմ համապատասխան զորքն եմ դնում որเปզի այդ բոլորը կարողը լինելու է դա որովհետեւ այն դրանց anthamen-ը እስքան պատճառ է պետք որเปզի այդ բոլոր իրենց գործողությունները իրականացնեն ի՞նչ է նշանակում այդ տարածքը որը գալիս է Տիգրանաշենի կողքով արնավազը դա հենց այն միջանցքն է որը ապահովում է նրանց աշխարհագրական միացությունը ադրբեջանի եւ արդեն ապագայում նաեւ ասիական այն հարաբեդությունների խոսքը Ղազախստան, Ղրղստան, Ուզբեկստան, Թուրքմենիստան այդ թուրքական աշխարհի ձևավորումը։ Որպեսի ժողովրդը հասկանա, որ այնտեղ ոչ թե այսպես զորական վիճակ չի։ Այնտեղ արդեն ձևավորված է թուրքական, ուրեմն թուրքալեզու պետությունների միություն ժամանակին խորուրդ էր։ Հիմա դարձել է միություն։ Նրանք ընդունել են որոշումներ, որի միջոցով հայ վ հետեւյալն է, որ կարող են ունենալ ընդհանուր ուրեմն բանակտե բանակային բան եւ այլն եւ այլն 1000 բաներ կա ուրեմն մենք հիմա եթե այդպեսի դրամադրում են իրենց համապատասխան այդպիսի տարածք նշանակում է որ իրենք ունենում են արդեն հնարավորություն սյունիկը կլանելու եթե Տիգրանաշենը հանձնվում է իսկ Տիգրանաշենը համառորեն Մհեր Գրիգորյանը ելի վերջերս ելի նորից անունը չտալով ասում անկլավների հարց ո՞ր անկլավների հարց անկլավ հաստատցողություն Խորթային Հայաստանը երբևիցե Քյարկի այսպես գոճվածի վերաբերել չի ընդունել։ Ինքը չկա որևէ պաշտոնական փաստաթուղթ։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Ես խորթական խորթային մարտ եմ։ Ես լավ գիտեմ այն ինչ է եղել այն ժամանակ։ Չկա այդպիսի փաստաթուղթ, որտեղ այսպես գոճված Քյարկին համարվի բնակավայր։ Հասկանում եք, եւ հարցը առաջ գալիս թե ինչու են ա ճոբաններին ուղարկել հենց այդ տարածքը, որովհետև հետո դարձել է բնակավայր, որի միջոցով կարող են փակել Սյունիք տանող ճանապարհը։ Բարոս Սարգսյան, э հիմա դուք նշեցիք այդ անցումը, որ կա, որին համաձայնություն են տվել երեք փոխարճապետերը եւ այլն, ստացվում է արտա տարածքային միջանցք, էքստերիտorial միջանցք կարծես, ու դառնա, կդառնա։ Կդառնա։ Այսինքն, э Փաշինյանը, որ խոսում է մեր լեգիտիմ ճանապարհների, մեր լեգիտիմ տարածքի, մեր ճանաչված տարածքի մասին, ըստ էությամբ անտեսում է այդ փաստը կարծես։ Ըստ էությամբ սուտ է խոսում, ահա։ Բարձ։ Որովհետև այդ միջանցը, եթե համարենք դա որպես միջանց կամ ինչոր մի ապակա շրջապակում, դա ադրբեջանցիները որպես պայման որինեցին Բերձորի միջանցքի արկայության параգայո։ Լաչինի Միչանսկի բարագը։ Այսինքն այն ժամանակ եթե դուք կարող եք ա ձեր հայ ձեր հայերի հետ ձեր հայրենակիցների հետ շփվել մեր տարածków իրենց պատկերացման փիրես տարածków, կուրեմն դուք էլ մեզ հնարավորություն տվեք որ մենք ունենանք այդ քիսի կապ նաշեվանի հետ։ Հիմա չկա べるձորը, դրա համար մենք ասում ենք, դա համազոր չի։ Հա։ Եվ վերջին շընճանում նկատվող ա աշխարհականական մի քանի փոփոխությունների մասին կուզենայի խոսենք, որովհետեւ ինչքան էլ մենք ֆետիշացնենք Փաշինյանն այս Փաշինյանն այնուամենայնիվ Հայաստանում տեղի ունեցողն էլ այդ երկրց yeah. ընդհացների շրջանակում է։ Հիմա մենք տեսնում ենք բոլորովին այլ գործընթաց, քան ասենք կար մինչ 2008 թվականը կամ բան է փոխվել աշխարհում, այնինչև ռուս-ուկրաինական պատերազմը yeah. Երשափես բրիքսերն է հաստատում է ինչ է դա։ Բրիքսն է հաստատում թե ինչ է կատարվում։ Վրաստանի վերջին շրջանի ուրեմն գեցվածքները հակա արևմտյան ինչ որտեղ։ Բայց պարզ կլինի, բայց եմ ես որը իջել։ Շուտով ընտրություններ են, երևա ինչ է։ Մոլդովայում չկարողացան արևմտյան ուժերը հաղթել եւ հանրակভেনել չկայացավ հոգուտ եվրամիության ինչ են ասում այս ուրեմն փոփոխությունները հնարավոր է որ վաղը մենք իրոք հայաստանը կանգնի իսկական կրախի առաջ որով հետեւ արդեն այնքան բան է տվել որ հիմա ինչ որ բան վերադարձնելու հնարավորություն ունենք ընդդուպ մեր միչեվ հաղորդում մեր զրույցի մեջ էլ դուք նշեցիք որ այսպես հրաժարվելով տարածներից ի մասնավորի օրնակ շատ տխուր մի բան որ այ հայտարություն ելավ իշխանության ներկայացի կողմից թե այն տարածքերը որոնց մասին մենք խոսում ենք միջազգային օրենքով դարձած արցախի եւ ադրբեջանական տարածքներ են եւ այդպես էլ կա եւ այլ եւ այլ բայց չէ որ մենք երբեք չենք լսել որևէ մեկից միջազգային որևէ կառույցից որ եթադրենք արցախը կամ լեռնային Ղարաբաղ ադրբեջանի գազում պետք է լինի կամ ադրբեջանի տարածքը հետս հետս այդ հարցը դա է որ ազգային ժողովի նախագահ պաշտոնը զբաղեցտող անձ լավ պատկերացնենք նախ կնում այդ դրանով չես զբաղվել, տերյակել չես, ի՞նչոր գործերով էի զբաղված։ Տերյակ չես, դե ի՞նչ էր եղել մինչև այդ Արցախի հարցը։ Հիմա ունես օкнаականներ, մաստանգետներ, ազգային ժողովում եւալ է։ Պետք է հravirey իր, ասես լեբյատից լուսավորեք, տեսնեմ ի՞նչ է եղել եւ ո՞նց է եղել, չե։ Եմամո դու հայտարարում ես, հասկանում եք, ոչ թե ծիծաղել է, դա տապարտելի է եւ ընդհանրապես անհասկանալի է։ Երբ որ Բարսլաստիչան Պաշտոնը զբաղեցտող այդ պաշտոնը հայտարարում է, որ Արցախը միջազգայնորեն ճանաչված տարածք է Ադրբեջանի որև գազբո։ Հիմա հասարակաց եղել է 90 88-ը թողնում եմ միքոմ։ Ինչ որ եղել է, ոթե շատ երկար է պատպուցել, բայց 91 թվականի պատպությունն է։ Երբ որ Ադրբեջանը մասնակցել է, ուրեմն հանրակվեին խորթային միության պահպանման վերաբերան Հայաստանը չի մասնակցել, այդ մասնակցությունից հետո ինքը կողմ է քավարել խորթային Հայաստանի, հա, խորթային միության պահպանմանը Ադրբեջանը։ Եկել է ասել է օգոստոսի 30-ին, երբ որ ԳԳՔՊԻ այդ բանից հետո ուրեմն արդեն հասկանալի էր, որ ուր է գնալու խորտայինությունը։ Ինքը հայտարարում է, որ ես արդեն ինձ խորտային չեմ։ Ես դեմոկրատական Ադրբեջանի իրավահաջորդն եմ եւ ուրեմն ընդունում եմ ի այն նրան։ Դե դեպքում դու ինքդ արդեն հրաժարվել ես իր, որ անթնապես Լեռային Ղարաբաղի marz-ը եղել է հոկազմում։ Սա մեկ։ Երկրորդը՝ Լեռնե Ղարաբաղի, ուրեմն ինքնավար մարզը ունեցել է ամեն դեքը որ բռնակացվել է նրա տարածքում, ունեցել է իր սեփական տարածքը, այդպես է դերը, չէ՞։ Ունեցել է իր սահմանները, ունեցել է իր իշխանությունը, իր ժողովրդին, իր կառուցվածքը։ Այսինքն, լինելով դրա կազմի մեջ)-\text{ընդամենը} և Իրավունք է ունեցել Սովետական միության օրենքին համապատասխան հազարանգամ ասել են օգոստոսի, ուրեմն աներեցուն, ապրիլի 3-ի, ուրեմն вороշապանք 90 թվականի դուրս գալու այդ գազմից, այդ պետյությա հանրապետության գազմից, որը դուրս էր գալիս խորտայի միության գազմից։ Ամեն ինչ արել է Անթերի։ Հետո էլ հանրակвейով է արել եւ այլ եւ այլն։ Հիմա հարց՝ թագետների համար ի՞նչ ասում։ Որոնց տվում հավանաբար նույն այդ ազգային ժողովի նախագահ։ Պարզ եմ ասում։ Եթե, եթե, ուրեմն, դրանից հետո ԵՀԱԿ-ը ձևավորում է Մինսկի խում և Համանախագահական ինստիտուտ է ստեղծում միայն ու միայն լեռնային Ղարաբաղի հիմնարարձի վերաբերյալ։ Այդ այս դեպքում էլի՞չ քաղաքացիական օրեն ճանաչված ասամաններ, այդ էլի՞չ, էլի՞չ ընդհանրապես, եթե այդպես էլ էլի՞չ գործունեություն է ԵՀԱԿ-ը խառնվելու այդ գործի մեջ։ Երկրորդը՝ Եթե եթե դա ունենալ ար միջազգային ուրեմն այդպիսի ընջևություն երբևիցե իրենց առաջարկությունների մեջ որոնք եղել են այդ խմբի խն, համանախագահության հա երբևիցե չեր լինի առաջարկություն չնայած շատերից մենք դժգոհ ենք բայց այդպիսի բան եղել որ ինքնավարությունը իր այս արդեն հանրապետությունը չճանաչված իրավունք ունի ապակայում ասկացնել հարակվել կա որոշելու իր կարգավիճակը վերջնական կարգավիճակը այսինքն անկախ հանրապետություն է դառնում ի միանում է Հայաստանին թե մնում է Ադրբեջանի կազմ այդ դրույթը նշանակում է որ ինքնորոշման իրավունքը գերակա է ըգել բոլոր մնացած բոլոր այդպիսի իրավունքներից հիմա ես այդ անձին ես զարմանում որ բերդիվության ներկայացիչներս ամենը իրեն չբացատրեցին Իտտան <coughs> ձին ի՞նչ ասեք։ Երբ որ ինքը սպասարկում է, այսօր ինքն է ասում, չէ՞, նարատիվներով է խոսում Ադրբեջանի, դու ես խոսում Թագա ջան, նարատիվներով Ադրբեջանի։ Ալիևի նախա դարատիվներով։ դու ես հաբանձայինը որ Մինսկի խումբը լուծարվի։ դու ես ասում որ ինքը դա իրենցն է։ մի ժամանակ ասում էինք, չէ՞, Արցախը Հայաստան է եւ վերջին հիմա ուրեմն Նույն բերանները ուրեմն հսես փրփուրը բա, բերաններին բացադրում են որ չի ախեր եղբայր, մերը չի եղել երբևիցե։ եղ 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 եղ. Ես մասնավոր եսն եմ աղդամ իմ հայրենիքն եմ։ Այո, եթել է նույն այդ անձը։ Այո, հա։ Եվ այսպես ամփոփենք հենց այս նոթայի վրա։ Արцоգ Փաշինյանը առաջինն է ճիշտ որ պաշտոնապես 88 թվականից այս կողմ պաշտոնապես Արցախը ճանաչեց ճանաչ Ադրբեջանը։ Արան, Հենց առանձ հատուկ ինքն է, որովհետև անգամ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը կողնակից էր մի ժամանակ, որ դա լինի լայն ինքնավարություն Ադրբեջանի կազմում, երբևիցե չի ճանաչել, որ Արցախը հայական չի նույն դեպիiban երբեք չէ լառավելևս ոչ երրորդ ոչ երրորդ նախագայի օրոք այդպեսիiban հարցադրում չի եղել ընդառաջ։ Սա այն անձն է, որը այ դուք ասում եք մենք հետո կարողանալու ենք հետ բերենք, այո կարողանալու ենք։ Այդ ամենը կախված է նրանից, թե ազգը ժողովուրդը այ ժողովուրդը դառնա ազգ, թե չի դառնա։ Այդա է մեր հիմա գլխավոր խնդիրը։ Մենք որ դարցանք նորից ազգ, որը ունի իր նպատակները, իր գաղափարախոսությունը իր ազգային գաղափարախոսությունը եւ իր նպատակները անպայման կարող է, որովհետեւ եթե այստեղ պարտադիր չի պատերազմով է դAmen անել։ Հասկանում եք, շատ հետարքեր երևույթ է հիմա աշխարհում։ Այդ ամենը կարելի է այնպեսի հիարավիճակ ձևավորել, երբ որ քո կո, կողմնակիցները այնքան հضور լինեն, իսկ դու կարող ես դառնես։ Ես արդեն ասել եմ, իմ այłem կրկնում։ Մի քանի պետություն, որոնք մեծ շահեր ունեն այս տարածքի հետ կապված։ Մենք այդ այդ հարցը առանձին պետք է քննարկենք։ Դե ինչու Հայաստանի տարածքը մենք չէ տարածքը այդքան մեծ նշանակություն ունի ģերտերությունների համար։ Տեսեք ինչպիսի ամենակիչը երրանախագահաներին եթե։ Էդ իր հերթին, չէ, բայց տեսեք քանի ģերտերություն այսօր այս կամ այս ձևով ՄասնաԿանա, Չինաստանը, Հնդկաստանը եւ Պակիստանն է շատ է տարկրվում այս տարածքով, որը հետեւի լինել ունի մուսուլմանական աշխարհի լիդեր դառնալու գաղափարը Էրդողանն ու ինքը կռիվենտալիս եւ այլն հազար բաներ կան այստեղ եւ եթե մենք խելացի ազգ ենք եւ մենք կարծես թե խելացի ազգ ենք ուրեմն մենք կարող ենք այս ամենը ճիշտ ճեւով վերլուծելով հասկանանք որտեղ է որ մեր շահը կարելի է նաեւ այ այդ մյուս պետությունների այդ հետ միասին հետապնդել եւ հասնել մեր նպատակին պարտադիր չի պատերազմ սրանք են անգրագետ սրանք են ան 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 ողացնում պատերը այո իհարկե սրանք են որոնք որ ծախու են քեմոզը չգիտեմ ինչպեսի ծախում ունի ինչպես են ծախվել կապչունի փող են վերցրել թե չգիտեմ վերբովկային եղել թե ինչ են արել ո՞նց են արել այծ ինձ քի է դարձում ես տեսնում իրենց գործնությունյան արձունքը եւ դրա համար ասում եմ այո եթե եթե 4-րդ անգամ կրկնել եմ եթե գախտի ծառայությունների պետերը ձեզ հետ նստում Կամ կամ ձեր կաբինետում կամ իրենց կաբինետ են տանում դեզ այդ քննարկում ինչ որ հարցեր։ Գախնի ուրեմն կնշանակի դուք ուրեմն, չի գիտեմ, ով եք։ Դուք ամեն դեպքում հայ ժողովրդի ազգային շահերի պաշտպան ու չեք։ Ահա շնորհակալ եմ հետարքի զրույցի համար։ Կանտի պենք սիրելի բարեկամեր։